Կեղնի ձեր սուբվենցիոն ծրագրերի մեջ ներառեք նաև Ղանդիլյան թաղամասը, որը ահավոր փոսերի Եղբայր, մեջ ես է, ձեզ մի նաև բան ասեմ, մազապարծեց կա։ ահա որ մեծ ցավ եմ ապրում, երբ որ տենում եմ Գյումրի, տենում եմ ուրիշ քաղաքներում ինչ ա կատարվում եւ տենում եմ Գյումրիում ինչ ա կատարվում եւ սա իմ անձնական պարտավորությունն է, որ առաջիկա հաջորդ 5 տարում Գյումրին պետք է լինի իմ առանձնահատուկ անձնական ուշադրության կենտրոնը։ Որովհետև ասենք Շնորհակալ ենք։ ես նախ ես Գյումրին ու գյումրեցիներին եմ շատ սիրում, բայց տեսնում եմ նաև գյումրեցիները նաև որոշակի նեղվածություններ կարան ունենան, այդտեղ իմ մեղավորությունը երևի կա։ Ես պետքա Գյումրի առաջ իմ մեղքերը քավեմ եւ առաջիկա 5 տարվա ընթացքում իմ հատուկ ուշադրության կենտրոնում առնելու Գյումրին։ Եւ ամեն տարի կառավարությունը 25 կիլոմետր ճանապարհ իմ անձնական վերահսկողության ներքո Գյումրիում մենք կարգի կբերենք։ Մի քանի տարում 25, 25, 25, դե համայնքն էլ հույս ունեմ ինչ որ բան կանի, մեծ է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Հիշկապա տղեկի կողմից, ես որպես կամավոր դիշկերում եմ եղել ու կուզեմ այդ տղեկի կողմից ձեզ շնորհակալություն հայտնեմ ձեր երած բարեփոխումների համար։ Ես եմ շնորհակալ։